Լիլիթ Հակոբյանն ունով Facebook-յան օգտատերը իր էջում գրել է. Արդեն քանի օր է, ինչ համացանցը չի դադարում խոսել Արմինեի ու նրա հետ տեղի ունեցածի մասին. Սակայն ամենահետաքրքիրն այս ամենում, որ իսկապես ապշեցրել էր հետևյալն էր. Իսկապես գոնե ինձ համար անսպասելի էր Արմինեի հանդեպ նման մեծ հետաքրքրությունն ու վերաբերմունքը։ Այն, որ Արմինեն իսկապես արժանի էր բարձր գնահատանքի, դա քննարկելու չէ։ Սա խոսում է այն մասին, թե իրականում որքան համեստ է եղել նա ու որքան անմիջական, որ թեպետ չլինելով այսպես ասած աստղ, իր քայլերով ու իր շողքով ջերմացնում ու լուսավորում էր ամենքիս։ Ննջես խաղաղությամբ, գրել է Լիլիթ Հակոբյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։